Bocun ses. Bocun adam ne Հայումն եմ Հայաստան հերոս։ Մեծ սիրով եկել եմ ու մեծ սիրով մասնակցել եմ։ Ուզում եմ մասնակցեմ, բաներ կա մոռացել եմ, բաներ կա վերհիշել եմ։ 25-օրյա հավաքները բավականին տեղին են ու կարծում եմ բոլորը պետք է մասնակցեն այս հավաքներին։ Ներկայի ժամանակաշրջանում մենք պետք է հաճախակի անցկացնենք նման վարշական հավաքներ, որպեսզի ամբողջ ազգը ընդգրկենք, ամբողջ երիտասարդությունը ընդգրկենք այս գործին։ Գոնե տարին մի անգամ անպայման կարելի է մասնակցել զորավարժանքների։ Միշտ էլ ինչ-որ խնդիր է լինի, այս դեպի տղեկը միշտ պատրաստ են կայնելու, թեկուզ պատերազմում, թեկուզ այսօրվա դրության սանից հետո հավաքներ կլինի, որովհետև մենք չպաշտպանենք մեր հողը, մեր հայրենիքը, մեր ընտանիքը խաղաղ երկնքի տակ չի քարաքնի, մեր երեխեքն են պետք է ապրեն, մեծանան ու շարունակեն։